Ֆիզիկայի ինստիտուտը տարին սկսում է նոր լուսնային նախագծերով ու պլաններով։ Ազգային գիտական լաբորատորիան ամերիկյան Արտեմիս ծրագրին մասնակցելու առաջարկ է արել։ Ամերիկացի տիեզերագնացները 2024 թվականին կիջնեն լուսնի հարավային բևեռ։ Ֆիզիկայի ինստիտուտը Հայաստանում ստեղծված նոր տեխնոլոգիայի հիմնան վրա առաջարկ է արել։ Առաջարկ գաղափարների, որին մասնակցեցին հիմնականում ամերիկյան գիտական կենտրոնները եւ եվրոպական, մենք նույնպես ուրեմն ներկայացրել էինք նախագիծ, այ ասեցի իմ գործընկեր Մարգարյանի հետ, հիմնված այդ տեխնոլոգիաների վրա, այսինքն ավելի կոնկրետ ինչ պետք է անեն աստղագնացները, տիեզերագնացները լուսնի վրա տվյալ տեխնոլոգիայով։ Ֆիզիկա ինստիտուտը կամ Ալիխանյանի անվան ազգային գիտական լաբորատորիայի խումբը ներգրավված է նաև եվրոպական արբանյակային ծրագրում։ Միջազգային գործակցությունն ու հեղինակավոր միջազգային ամսագրերում գիտական հոդվածներ հրատարակելն այս պահին կարևոր նշաձող են համարում։ Մյուս հեռանկարային նպատակը քվանտային տեխնոլոգիաների կենտրոնն է, որը պետք է ստեղծվի։ Այս պահին քվանտային բաժին կբացվի։ Մենք պիտի հիմա զարգացնենք գիտությունը, որ 10-20, նույնիսկ 25-30 տարի հետո շանս ունենանք այդպիսի տեխնոլոգիական ուրեմն ճեղքումների։ Ֆիզիկայի ինստիտուտը մեկ այլ նոր ուղղություն է մշակում՝ պատերազմից հետո հասկացան, առանց տեխնոլոգիաների ու գիտության հաղթանակ չի լինի։ Հանդիպում են ռազմաարդյունաբերական ոլորտի ներկայացուցիչների ընկերությունների հետ գիտական ներուժը ռազմական ոլորտում օգտագործելու համար։ Մանուիրիցյան, ժամը լրատվական։